think about it. Իսկ մեր մոտ Հայաստան ո՞ր տեխնոլոգիաներն են կարուսական ավելի շատ օգտագործվում։ Ժամանակին պարբերաբար Նայեք, էլ է շատ հետաքրքիր ու շատ լավ է, որ դա ասում եք, որտեվ քարոշչությունը սահմանվում է, ոնց որ ուրիշի կամքի վրա ազդեցություն անկախ իր գիտակցումից, հա, ու այն պահին, երբ որ դու սկսում ես գիտակցել, որ քո վրա մանիպուլացիան ազդում, դա դադարում է ազդել։ Նույնիսկ այն դեպքում, երբ որ դու հասկանում ես, որ մանիպուլացիա, բայց կատարում ես, դա, դու դա արդեն քո ռացիոնալ ընտրությունն է։ Դու արդեն մանիպուլյա, խոփել չի, ազդել են քո վրա։ Ներազդել են քո վրա։ Օկեյ, ես անում եմ, բայց դա արդեն քո ռացիոնալ ընտրությունն է։ Դա արդեն մանիպուլյացիա զոհ չես դու։ Դու մանիպուլյացիա զոհ ես այնքան, ինչքան չես գիտակցում, որ քո վրա ներազդում է։ Հա։ Դրա համար դե տեխնիկաների քննարկել, այդ տեխնիկաների դասակարգել, այդ տեխնիկաների ցույց տալը շատ կարևոր գործընթաց է, որ մարդիկ հասկանան, որ այս պահին իրենց վրա ներազդում են։ Այսօր այդ ներազդման տեսակներ տարբեր են, սկսած շատ վառ կարտինկաներից եւ հատուկ գույների օգտագործումից, որոնք ունեն իրանց էֆեկտը, որոնք բերում են։ Վերջացած, ասենք օրինակի համար, ну, հիմա Հայաստանում ամենաշատ տարածվող տեխնիկան դա շեղումն է։ Շեղում իրականություն։ Չէ, ինֆորմացիայի շեղում, ինչ որ մի բան պիտի լինի, որը որ դու մտածում ես, որ կբերի շատ մեծ հասարակական ռեզոնանս, դու ուրիշ բան ես գցում։ Թեմա, որը նույնպես ռեզոնանսային է, այս մեկը ավելի քիչ է նկատվում։ Ահա։ Օրինակի համար ինչ որ մի աստղի ամուսնալուծման մասին ինֆորմացիան սկսում է ծեծվել կամ ինչ որ նոր կլիպ է գցվում, որը դառնում է քննարկման թեմա, այս ընթացքում շատ մեղ, շատ ցենց նկատվում է ինչ որ շրջանակներ, բայց այդ էֆեկտ ռազարվավշեսի բոմբը չի ունենում։ Հա։ Այսինքն ցենց ճիշտ եմ հասկանում, ինչ որ մի հատ անտաղանդ կլիպ է հանում, այդ կլիպը, չգիտեմ, պետք է նայեր 10,000 հոգի, բայց այդ պահիդությամբ ինչ որ կարևոր գործընթացներ է տեղի ունենում, որի չպետք է ռեզոնանս ստանա, իրանք նենց են անում։ Կամ ոչ այդքան ռեզոնանս ստանա։ Այդ կլիպը նայեք 500,000 մարդ ու բոլորը խոսան դրա մասին, այդ աստղը մտածում ենք։ Մեկ էլ այդ աստղին սկսում են share անել շատ լուրջ ինֆլուենսերներ, որոնք տենց ունեն լիքը լսարան, կարող է շատ լուրջ քննադատական share անեն։ Ոսվա ես ինչ էր միքսեր մեւ գլազա ավելի լավ է չտեսնեի, չէ՞, մոտավորապես, բայց շեյր է լինում, ավելի մեծ քանակով մարդիկ են սկսում նա։ Արդեն մարդիկ իրանք պարքն են համարում նայել ու իրանք ֆինանսել այդ ամեն ինչի շուտ։ Այս մի բանին չեն դիտարկում, այս մեկին չեն տեսնում արդեն։ Հա։ Այսինքն, բայց նայեք, օրինակ, տենում ենք մի քանի հոգի իրանք փողոքում են, չէ՞, դրա մասին։ Մենք էլ ենք տնում, մենք էլ ենք շերանում ու բողոքում։ Այո։ Այսինքն առանց հասկանալու մենք դառնում ենք այդ ռոպագանդայի մի մասն ու տարածողը։ Տարածողը, գործիկը։ Չորթ։ Ուրիշ էլի կարտրատիպերի օգտագործում շատ հին տեխնիկա է։ Ես երևի 20-ական թվականների կեսերին բացա այդ այս տեխնիկայը, երբ որ դու ինչ որ մեկի անվան կողքը օլիգարխ ես օգտագործում, չգիտեմ, ֆաշիստ ես օգտագործում, այսօր մենք ասում ենք պրո արևմտյան, հակա եսիմինչական, կոմունիստ, հա, կոմունիստ, ռուսամետ, սորոսամետ, ինչ ասես, այնտենց պիտակավորում ես ու այդ պիտակները փակցնում ես եւ արդեն այդ մարդը անցալվում է զուտ այս ֆրեյմի ներքո, դու իրան դնում ես շրջանակի մեջ, ինքը դառնում է ոնց չես ասում, հա, վայ, ես այն էր, որ ես էր։ Ու դրանց մասին հենց խոսում ես, հա, մի հատ էլ դրանցից ես մեկը ես էր։ Ու տենց ամեն անգամ ես կրկնվում, այս կրկնվում, ու ես մարդը մնում այդ պիտակի մեջ։ Մյուս մեթոդը դա ծաղրն է։ Ես ված բան է, դա իրականում։ Ծաղրից մեկի հետ խոսում եմ, ասում եմ, քենք է սորոսական ասում, ասավ դու արդեն սկսել ես public դառնաս, մի քանի ամսից դրա մասին կխոսանք։ Եկեք մի քանի ամսից մի հատ կոմենտ ավարտեմ, որտեղ ինձ ասում են ես սորոսական եմ։ Ասում եմ, հիմա տեսար քեն ինձ ասում սորոսական։ Հա, իմեզ ինչ ասում են, սորոսական, ռուսամետ, չգիտեմ, նախկինների աջակցող, ներկաների աջակցող։ Դուք հիմա թվարկեցիք բոլոր ակտուալ պիտակները, որոնք սովորաբար օգտագործում են մանիպուլյացիաների համար։ Հա, բայց դա ախր կեղտոտ բան է, շատ կեղտոտ։ Իսկ ո՞վ ասած, որ մանիպուլյացիան տենց վանիշով լվացած, պիտակացրած, կախած, չորացրած, մի հատ է քիմչիստ կարած, չէ՞։ Բայց մա хорошую вещь манипуляции не браком не назовут. Манипуляции не назовут. Հա, բայց եթե մարդ փորձում է մի հատ լավ բան անել, չի անպայման պետք այդ մարդուն փչացնել այդ ռեպուտացիան։ Ինչո՞վ է ինքը քեզ խանգարում։ Ուրեմն շատ նայվ հարց ունի, շատ։ Ինչ լավ հարց է տալիս, որովհետև սա էլ է մանիպուլյացիոն տեխնիկա, որը կոչվում է հղում հեղինակության։
ամենահզոր գործիք, ամենաուժեղ գործիք, այստեղ կարող ունեմ բեռնայինը մեջ բերեմ, որը հենց կարծիքների առաջատարների միջոցով էր ակտիվորեն կարողանում տարածել այս կամ այն գաղափարները, հա, դեռ բեռնայինից սկսած կարծիքների առաջատարները, opinion leader-ները եղել են շատ լավ տեխնոլոգիա, իրանց կիրառել եղել է շատ լավ տեխնոլոգիա, որովհետև դու շատ արագ հասնես արդյունքի, երկաստիճան կոմունիկացիայի մեթոդն է, որ դու ոչ թե ինքդ ես այս ամբողջին տեղեկացնում, այլ գտնում ես իրանց համար շատ նշանակալի անձի, որը որ շատ ավելի արագ եւ ավելի ընկալելի է տալիս այդ ինֆորմացիան։ Ինֆլուենսեր մենք։ Ինֆլուենսեր, մենք հիմա ասում ենք, սա նոր բառ է, ինչեւ այդ կարծիքի առաջատարն էր, առաջնորդը նույնիսկ opinion leader-ը ի վերջո կարծիքի առաջնորդն է, հա, եթե sense վերցնեմ։ Այսօր ինֆլուենսեր, լավ թող լինի ինֆլուենսեր, ինֆլուենսեր։ Ինչ են անում։ Գուցե քեզ վարկաբեկում են, քեզ, մեզ, նրանց, այն մյուս կոսորոսականին եւ այլն։ Վարկաբեկում են, որպեսզի չձևավորվեն այդ կարծիքի առաջատարները։ Որ հանկարծ իրանց կոնկուրենցիա չլինի, հա, մրցակցություն չլինի։ Չէ, որպեսզի ուրիշ կարծիքներ կամ ուրիշ ուժեր չկարողանան օգտագործել նորաստեղծ ոչ վերահսկող ինֆլուենսերներին, ինչ որ այլ այլընտրանքային կարծիք առաջ խաղացնելուց։ Դա չեն կարողանալու։ Մենք ասեմ քեզ, որ շատ համարցակ ես ասում չեն կարողանալու, բայց ես քեզ ասեմ, որ տարիներ շարունակ, ասեք, տարիներ շարունակ մենք ունենք ճգնաժամ կարծիքի առաջատարներ։ Համաձայնը։ Եվ եթե մենք համեմատական անցկացնենք նույն 90-ականների սկզբի, երբ որ կային մարդիկ, ովքեր քո, ну, տոնց էլի կլիշե օգտագործեն, բայց ազգիտ խիղճն էին։ Հա։ Եվ իրանց կարծիքը դու նույնիսկ ինտերնետի բացակայության պարագայում գտնում էիր, լսում էիր, կլանում էիր, ընկալում էիր ուրիշից այդ հարցում, ասում էր, ինչ անես, ինչ ասես, սրա իսկ իգիցյանը սրա մասին ինչ հա մտածում, հա, այսօր մենք չունենք այդ հեղինակությունները, ինչքան ժամանակ է մենք չունենք այդ հեղինակությունները, ավելի որովհետև հեղինակազրկել են, թե այդ հեղինակությունները հեղինակազրկվել են։ Ահա, շատ լավն է հարցը։ Մի կողմից, նույնիսկ եթե այդ մարդը ինքն է չի գիտակցել, որ ինքը մաշել է իր դեմքը, իսկ դեմքը ինձ չակերտները ասում, ասա ինչա նշանակում։ Այնքան կարոտ կա կարծիքի առաջատարի, առաջնորդի, որ երբ որ դու ինչ-որ մի խելոք բան միտեղ ասում ես, մեծանան գնում ակո հետևից եւ քեզ սկսում են տարբեր ալիքներով, տարբեր թեմաներով, տարբեր հարթակներով, տարբեր հաղորդումներով ցույց տալ, քննարկել ամեն թեմա, ամեն տեղ։ Եվ արդեն ստացվում է, որ տպավորությունը հարթուկս է միացնել, մեջից է սա ինքնա լինել։ Ուսո դու էլ արդեն ազդեցիկ ես վերջ։ Բայց այդ մարդու մեղավորության ես իմ օրինակով ասեմ։ Այդ մարդունը չի, մեկ։ Լավ։ Երկրորդ։ Ինչու մի խելոք միտք ես ասում, որի մեջ կա մի թեթև քննադատություն, այսինչ ուժի, այսինչ բիզնեսի, չհավաքականացնենք։ Այն մյուս մրցակիցը քեզ շատ լավ պայմաններով ասում արի համագործակցենք։ Ու դու միան համ համագործակցես, կամ չես համագործակցում, կամ դու ինքդ ունես շատ քո ներքին համոզմունքը, որ սա քխա։ Հա։ Բայց դու միանգամից դառնում ես հակ այս ինչ եւ քեզ տեղավորում են այն նիշայի մեջ, որը այս ինչականներն են։ Արդեն այն ինչականների համար դու կարծիքի առաջատար չես։ Եվ այսօր մենք ունենք այդ իրավիճակը, ամեն մի բևեռացված խումբ, իսկ մենք բևեռացված ենք, ասել, մեր հասակում շատ, եթե ասենք դրսում Samsung, iPhone, Cola, Pepsi-ն այնպես բևեռացված, մեր երկրում բոլոր թեմաներով մենք վակցին, հակավակցին, մասկա, հակամասկա, տաքսի, հակատաքսի, այն ամենաչնչին թեմաներով մենք շուկա, չէ, սուպերմարկետ, բոլոր թեմաներով մենք բևեռացված, ասենք ծայրահեղ կարծիք ներ ունենք ու պատրաստ ենք այդ կարծիքի համար ոչ վերջ պայքարել։ Ու մի անգամ էս քո ինչ-որ մի կարծիքը վերցում ա դրվում ա այս նիշայի մեջ ու դու դառնում ես այսինչների ինֆլուենսեր։ Հա։ Դրա համար երկար կյանք չի ունեցվում։